Բարև ձեզ, Արամադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ռեմի Մագինչյան, Փարիզի և Իլ-դը-Ֆրանսի մեջ Արամադյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս։ Պաշտոնական հաղորդակրություն, Արեմմտահայերենը պետք է դասավանդի դպրոցները ներս, պատգամավոր Նարինե Թուխիկյանը հանդես կգա օրենսդրական նախաձեռնությամբ։ Թուրքական օդուժերն փակոծեր է Իրաքի հյուսիսշրջանները։ Ամերիկան Միացյալ Նահանգները հայտարարել է թերի և գտածրեցին է պատժամիջոցները Սուրյոթեմ։ Երզնգայի Չրվեժը, Արցախյան ուդեստը միջազգային մրցույթին հաղթող ջանցվեր է։ Արեմմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդ նախագահական հրամանակիր։ Փարիզի մեջ և Իլ-դը-Ֆրանս տարածաշրջանին համար Արեմմտյան Հայաստանի պատվավոր հյուպատոսություն ստեղծելու և պատվավոր հյուպատոս նշանակելու առիթով։ Հանրապետության նախագահը հաշվի առնելով Արեմմտյան Հայաստանի քաղաքացիության աջող բանչարգը Ֆրանսայի և հատկապես Փարիզի մեջ, հաշվի առնելով 2014 թվականի մարտ 12-ի թիվ 16 հրամանակիրը, հաշվի առնելով սահմանադրության 77-րդ հոդվածը, հրամանակիր հոդված 1, Ֆրանսայի մայրաքաղաք Փարիզի մեջ Արեմմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսությունը ստեղծել, հոդված 2, Ռեմի Մագինչյան նշանակել Փարիզի և Իլ-դը-Ֆրանսի մեջ որպես Արեմմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս, հոդված 3, Սույն Պաշտոնը կրնա սպաղեցնել 2 դարի ժամկետով, հոդված 4, հրամանակիրը կհրապարակվի Արեմմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական հանդեսով, Գարին 2019 թվականի մարտի 21-ին Արմենակ Աբրահամյան, Արեմմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Խորգսկիձով ստացանք Փարիզի Նոթրդամ դաջարի ահավոր աղետի մասին, անգախ թե թիպվածը պատահական է, թե թիտավորյալ, թեպքը ահրելի և մեծ վնաս է ողջ մարդկային մշակույթին համար։ Հայ ժողովուրդը ծանոթ է նման ցավերուն և գորուսներուն, ուստի գրնանք պատկերացնել ողջ ֆրանսացիներուն և մշակույթի դեր բոլոր ժողովուրդներուն ցավերը։ Հուսով ենք, որ մարդկային վնասներ դեղի չեն ունեցած, ինչպես նաև հուսով ենք, որ այլ վնասներ վերականգնելի կլան։ Արեմմտյան Հայաստանի Հանրապետության անունով մեր խորին ցավակցություններն ու աջակցությունը կփոխանցենք Ֆրանսայի կառավարության ու ժողովրդին։ Քարնիկ Սարգսյան, Արեմմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ասկայն ժողովի իմ քայլի խմբակցության պատգամավոր Նարինե Թուխիկյանը հայտարարել է, որ կպատրաստվի հանդես գալ Արեմմտահայերենի մասին օրենսդրական նախաձեռնությամբ։ Արեմմտահայերենը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ջանցեր է որպես վտանգված լեզու, ես կկարծեմ, որ Հայաստանն է երաշխավոր արեմմտահայերենի պահպանման և տարածման, և ոչ թե սփյուռքը։ Մենք ունենք պետություն, որ բարդավոր է իր մշակութային քանցերը պաշտպանելու, իսկ ամենամեծ և ամենաթանկագին քանցը լեզուն է, նշեց ան։ Պատգամավորը շեշտեց, պետության գոմե լեզվի պաշտպանության միջոց կրնան ըլլալ օրենսդրական հստակ կարգավորումները։ Միջոցներն մեկը ուսուցման միջոցի գիրառումն է Արեմմտահայերենը, որպես կրթական առարկա պետք է դասավանդվի հայաստանյան դպրոցներն ներս։ Յուրաքանչյուր հայ պետք է Արեմմտահայերենի գրողը ըլլա, որևէ հայու համար այս լեզուն պետք չէ անծանոթ ըլլա։ Աննա և ավելցուց Արեմմտահայերենով հրաշալի քրագանություն գա, զոր պետք չէ գործընծնենք, եզրափակելով իր խոսքը, պատգամավորը նշեց, որ թեր բարձ չէ առանցին օրինակից կներկայացնե, թե օրենքը փոփոխելու առաջարկ։ Ապրիլի 9-ին սկսելով թրքական օդուժը գործողություններ գիրականացնե Իրաքի հյուսիսին, մասնավորապես վերջին օրերուն Թուհոգի մոտ գտնվող Ակրի և Ամետի քաղաքներու քրիստոնյա քյուղերը ենթարկվել են ռմբակոծության։ Միացյալ Նահանգներն ու անորդաշնագիցները չեն նպաստել Սուրյո վերականգնման և չեն պատրաստ վիրթաթրեցնելու պատժամիջոցները Դամասկոսին թեմ, մինչև գավարտվին քաղաքական կարգավորման գործընթացները երկրեն ներս։ Այսօր մասին 2-7 օր հայտարարել է Ամերիկան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն։ Պետ դեպարտամենտի ղեկավարը խոսեր է Տեքսասի համալսարանին մեջ։ Բոմբեյոին հարցուցել են, թե հակասուրյական պատժամիջոցները վերացնելու հնարավորություն գա։ Ի պատասխան պետքարտուղարը հայտարարել է, որ կան մարդիկ, ովքեր Սուրյո նախագահ Բաշար Ասադին կհամարեն հագամարդության հաղթող։ Ես չեմ գիտեր, թե արդյոք ովքեր են հաղթողներն ու բարդվողները, սակայն երկրի իրավիճակը շատ ծանր է, Ասադը շատ թույլ երկիր ունի, ուր գա 6 միլիոն տեղահանված մարդ ասեր է Բոմբեյոն։ Անհիշեր է, որ Դամասկոսը թեր չէ վերաթարցված երկրի ողջ տարածքի և շատ մնավթային հանքերու նկատմամբ իր վերահսկողությունը։ Պետքարտուղարը նշեր է, որ Միացյալ Նահանգներու և Եվրամիության գոմե գիրառված պատժամիջոցները պիտի մնան այնքան, մինչև որ Սուրյան կատարե Մագյան Վտանգության խորհրդի 2254-րդ փանացևը և իրականացնե երկրեն ներս քաղաքական կարգավորման գործընթացը։ Երզնգայի Մունզուր Սարեն իջնող Քիրլևիկ Չրվեժը Կարնան Քալստյան հետ աշխուժացեր է և թարմությամբ լեցուցեր է շրջաբադը։ Քիրլևիկ Չրվեժը, որ ու սառնորակչուրը կհավիժի 40 մետրեն, բնական կեղեցկությամբ և սառնոթով կգրավի բազմաթիվ դեղապնակ և արդասահմանցի զբոսաշրջիկներու, անգկոյանա 9 տարբեր աղբյուրներու ճյուղերեն։
Արցախի հականի Արցախյան ուտեստը հաղթողջան ծվերը Եգիպտոսի մեջ կայացող Culinary Taste of Culture ամենամյացուցահանդեսին լավագույն ազգային կերակրատեսակով անվանակարգով։ Մրցույթը արդեն 5-րդ անգամ տեղի կունենա։ Առաջին դարին չէ, որ մեր խոհարարները հաջողությամբ կիրականացնեն իրենց առաքելությունը՝ օդարներուն ճանաչելի դարձնելով ոչ միայն հայկական խոհանոցը, այլև մեր երկիրը։ Ի թե Փարադոնին իրենց ուտեստը ներկայացուցերեն խոհարարներ Արփի Ղարախանին և Արայիկ Ամզայանը։ Հայերն այսօրին հետ զրույցին ըսավ Երևան Food Fest-ի հիմնադիր և ղեկավար Աննա Մազմանյանը, ավելցնելով, որ մասնակցությունը հնարավորություն տվեր է անգամևս Արցախը աշխարհին ներկայացնելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Օֆելիա Համբարձումյանի կատարմամբ «Կրունկները շարան-շարան» ստեղծագործությունը։Ես հավելովագյան պողջական դարպերագը ներգացված արեմ մդյան Հայաստանի բետագան հերուստադեսության վասունագան գայք է չեն, մնացեք խաղությամբ։